Ay yay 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 yay. Երկու բառով իմ մասին պատմելը երևի շատ քիչ կլինի, քանի որ մարդուն նկարագրել երկու բառով դա շատ քիչ կլինի։ Իմ կարծիքով յուրաքանչյուր տարի մարդի համար աշխատանքը դա առաջնային է, որտեղ յուրաքանչյուրս ինչ որ կյանքում ստեղծում ենք, դա մեր աշխատանքի շնորհիվ ենք ստեղծում։ Առանց աշխատանքի ոչ ոք ոչինչի չի կարող հասնել, ոչ ոք։ Ես բացի աշխատանքը, աշխատասիրություն ունեմ նաև հոբի, որով ես առաջնորդվում եմ, իհարկե, որով ես հանգստանում եմ իմ բոլոր անգամ հոգնած ժամերին, թեպետ դա նա հոբինա, այն հոբինա, որ ամենածանր հոբիներից մեկն է, դա որսորդությունն է, որը որ ես մանկուց սիրել եմ, իհարկե որսորդությունը փոխանցվել է ինձ իմ հորից, շատ ծանր աշխատանք է, եթե կարելի աշխատանք համարել, բայց սա աշխատանք չի, ընդամենը հոբի է։ Ինչ ասեմ, յուրաքանչյուր մարդ ինձ թվում է ունի հոբի, բայց որսորդական հոբին դա առաջնային է համարվում տղամարդու համար, որովհետև դրա մեջ տղամարդկային մեծ հատկանիշներ է պարունակում, շատ մեծ հատկանիշներ, հաղթահարել, հասնել, նպատակ դնել ու իրականացնել այդ բոլոր ինքդ քո առջև նպատակ ես դնում, ծրագրավորում ես ու պայքարում ես, մտնում ես պայքարի մեջ ու հասնում ես, թեպետ ասենք սար պետք է բարձանաս, մի հսկա սար, որ ոչ մի անգամ դու չես փորձել բարձանաս, բայց երբ որ մտնում ես, կարելի ասել, այդ դերի մեջ, արդեն ստիպված տղամարդկային հատկանիշները քեզ ստիպում են, որ դու պետք է հաղթահարես ու բարձանաս սարը, զենքը ձեռքիդ, մի խոսքով այդ ամբողջ սննդամթերքով, վեշմեշակով ու հաղթահարում ես շատ հեշտ ու հանգիստ, ինչքան էլ որ հոգնած լինես, դա շատ։Մասնակցությամբ եղել եմ օդաչու։ Այսօրվա վիճակով, այսօրվա դրությամբ թոշակառու եմ ու զբաղվում եմ իմ սիրելի գործով։ Դովի մոտոցիկլետ ստեղծագործելով, սարքելով, հնարելով և չարչարվելով, ոնց որ ասած, առաջ չարչարանքի ոչ մի բան չի ստացվի, բոլորս էլ գիտենք։ 59 տարեկան եմ, շուտով կլինեմ 60, 59 տարի քից ուրեմն մոտարապես 11 տարեկանից զբաղվում եմ մոտոցիկլետներով, մոտարապես 50 տարի է անում, քիչ-քիչ, ու դա եղել է իմ սիրելի աշխատանքը և սիրելի գործողությունները կապրնված մոտոցիկլետների հետ, կապրնված երկու ակնանի տեխնիկայի հետ, փոխադրամիջոցների հետ։
իսկ կյանքում ես եղել եմ օթաչու։ Ընդհանրապես օթաչու լինելն էլ դժվար, դժվար գործ է և շատ ծանր աշխատանքը, ոչ բոլորի համար ստեղծված օթաչու լինելը, հետ էլ ասեմ, որ իմանան, բոլորն իմանան, որ ռուսական անգամ տենց բանկը խոսք ասում է, «Ռաժոնի պոզեց, լիտաս նի բույթ նիկագդա»։ Հա, հիմի դե մեծացել եմ տարիքի հետ կապնված, ահագին բավականի ժամանակա տոշակառու եմ, ես նորից զբաղվում եմ իմ սիրելի աշխատանքով, իմ սիրելի գործողություններով։ Ինչ ասեմ, այս փոխադրամիջոցը երեք ակնանի մոտոցիկլետի ռուլով, շտուրվալով, ոնց կարելի ասել, լրիվ իմ ստեղծագործությունն է։ Ամբողջ իմ կյանքը երկաթների հետ կապնված, օդում երկաթներ, գետնի վրա երկաթներ, ինձ թվում է տղամարդու համար երկաթը և տեխնիկան երևի թե ամեն ինչն է։ Կյանքը երկարացնում է, կյանքն է պաշտպանում որոշ ժամանակներ, օրինակ ինքնաթիռը որ թռում է, երկաթից սարկած ինքնաթիռը, բայց օդերով թռում է, չէ՞, մարդ է տեղափոխում, մարդու կյանքը փրկում։ Այդ առումով երկաթից ստեղծված և երկաթից սարկած փոխադրամիջոցը ինձ համար ամեն ինչ է այս կյանքում։ Երկաթների հետ կապնված մարդը չի կարելի ասել, որ նա երկաթի բնավորություն ունի, չէ, տարբեր բնավորության մարդիկ տարբեր գործերի մեջ են, ես օրինակ չեմ կարող իմ բնավորությունը կապեմ երկաթների հետ, ես բնավորությամբ շատ հանգիստ և մեղ մարդ եմ, բայց… երկաթ ամեն մի տեխնիկայի հետ կապնված, երկաթ մոտորի հետ, որ դու կյանք ես տալի այդ երկաթին, նա սկսում է շնչելը, նա քո հետ միասին շնչում է։ Այո, ամեն մի երկաթ մանավանդ իր ձեռով ստեղծված ունի իր բնավորությունը, ու այդ բնավորությունը մենակ կարող այն մարդը հասկանա, որ ստեղծել է դա, ուրիշ մարդ կողքից եւ այլ եւ այլ խորուրդ տվողները շատ են լինում, չէ՞, գիտեք ոնց է, նրանք իրանք չունեն հասկանալու այդ երկաթի հոգեբանությունը, դա մենակ ես կարող եմ հասկանամ, ոնց որ ավիոկոնստրուկտորները, երբ որ ինքնաթիռ են կառուցում, մենակ կոնստրուկտորը կարող էր ասել այդ ինքնաթիռի հոգեբանությունը պատմեր բոլորին, որ մնացածներ իմանային, ուրիշ մարդիկ իրանք չունեն իմանալու։ Նույնն էլ այս մեր տրայք կոչեցյալն է։ Նախքան օդաչու դառնալը ես արդեն զբաղվել եմ մոտոցիկլետներով, իսկ կոնստրուկտական կոնստրուկտիվ գործողությունը սկսել եմ 4 տարեկան ասակից, կոնստրուկտոր էին առել մի հատ ինձ, դեմախտ ուրիշ խաղալիք չկար, հետ էր ամենալավ խաղալիքը, այդ կոնստրուկտորով սկսել մեքենա սարքել, մոտոցիկլետ սարքել, 4 տարեկան ասակից սկսել եմ, միջով մի քիչ մեծացա, 10-11 տարեկան արդեն մոտոցիկլետ ունեի,
մոտոցիկլետով զբաղվում։ Մի քիչ էլ մեծացա, գնացի ուշիլիշա, դարա օդաչու, հենց, բայց մի բան կա, օդաչու ժամանակ ինչքան որ օդաչու եմ եղել, միշտ սիրել եմ մոտոցիկլետը եւ այս տեխնիկան։ Ու օդաչու լինելը, տեխնիկայի հետ կապ լինելը, սովորելը այդ տեխնիկական հարցերը շատ է օգնում կյանքում, օդաչու լինելը եւ այդ գիտելիքները վերածել փոխադրամիջոց ստեղծելու համար։ Երկինքում շատ լավ է, ինսպեկտոր չկա։ Շատ լավ է, շատ թռնելը, ես գտնում եմ որ յուրաքանչյուր տղամարդ, յուրաքանչյուր ջահել երիտասարդ պետք է իրան փորձի օթում, օթը շատ բան է տալի մարդու, շատ եւ ռաշյոտներ է տալի եւ գիտելիքներ է տալի, ամեն ինչ ինքնատիրը շատ բարձ սարքավորում է, որը որ շատ բան է տալի շարքային մարդու համար։ Եթե որ ընդունեցինք օդաչուների դպրոց, դա իհարկե Ռուսաստանում կոչվում էր լյոտնե ուչիլիշը, Ռյազան քաղաքի 150 կիլոմետր հեռու, շատ մյատ խորը տեղ, կյանքից հեռու ոնց որ ասած, այդ ուչիլիշան ստեղծել են։ Եվ գնացինք 64 տարին ունթովեցինք, զարմանալի բաներ էր, այնտեղ մարդիկ, այնքան մարդիկ կային, չէ, այնտես է պարավները իհարկե, մեր նման մարդկանց սև գույնի, սև մազերով մարդ չէ այնտես է, ոչ, այնտես սովորեցինք, իսկ 65 տարին առաջի անգամ բարձրացանք երկինք, օդ, այդ 65 տարի երկինք բարձանալու օրը մինչև այսօր ես նշում եմ ինքս ինձ համար։ Իհարկե փոքր աերոպլաներ, մի շարժիչով, փուչուր, ուշեբնի սամոլյոտ, այդ դրանով առաջի անգամ բարձրացանք երկինք։ Շատ հետաքրքիր է, շատ մեծ տպավորություն էր մանավանդ ջահել մարդու համար։ Այտենց տարանք լոչիկ, ռուսերեն լոչիկ, բայց իսկականից պիլոտ։ Այտենց տրանք աշխատեցինք միջով թոշակի գնալը, թոշակի գնացել եմ 154-ի վրայից։ Այդ մի առաջեմ ներկա ժամանակ թոշակ առու եմ, ստանում եմ 31,000 դրամ թոշակ, եթե ասեմ այդ թոշակով եմ կառուցել այս շինությունը, սխալ կլինի, այդ թոշակով ոչ մի բան չես կարա կառուցես։ Բայց ես չեմ դժգոհում, կյանքը շարունակվում է եւ ինձ համար շատ հետաքրքիր է այս կյանքը, դրա համար ես նորություններ ունեմ, պետք է ստեղծեմ, պետք է սարքեմ։ Երբ որ հոգնեմ, չեմ կարողանա սարքել ոչ մի բան, ուրեմն արդեն մեռնելու վաղտն է եկել, բայց ինձ թվում է դեռ երկար ժամանակ կա միջով մեռնելը։ Շարժիչն էլ կանգնել, գիդրոսիստեմանելը
հատկացարել իմ մոտ, պաշարել է եղել, բայց հիմնականում օդը տալիս է հաճույք։ Օդի հաճույքը ոչ բաները չես կարա փոխանակես։ Վատ բաները կարելի է և չհիշել։ Մեքենա վարելը չես կարող ինքնատիրի հետ համատել, ինքնատիրը շատ բարդ, շատ դժվար է։ Մեքենա վարելը ինստումա ինքնատիրից հետո հանգստանում ես, որ մեքենայի ղեկին նստում ես, գալիս ես տուն կամ ինչ-որ տեղ, ինքնատիրից հետո հանգստանում ես։ Իսկ մոտոցիկլետ քշելը ավելի լավ, համ հանգստությունը, համ երջանկությունը, որ ամեն մարդ չի կարա մոտոցիկլետ քշի, մեքենա քշի, նստի ղեկավարի մեքենա, հետո նստի ինքնատիր, դա ոչ բոլորին է տված այդ բանը։ Եթե մի մարդ 30 տարի ընդմիշտ բարձրացել է օդ և արեշկա կատարել, այդ տղամարդը իրանք ունի լրիվ կոչվի տղամարդ։ Ու այն տղամարդը, որ այդքան տարվա մեջ այդ բարձր տեխնիկան օգտագործելուց, որ ոչ մեկին չի սպանել, մարդ չի սպանել, ոչ մեկին նեղություն չի տվել, ու տեխնիկան չի ջարդել, չի վնասել տեխնիկան, այդ մարդը իրանք ունի լրիվ տղամարդ կոչվելու։ Տղամարդը երջանիկ լինելու համար պետք է առաջ հերթին սիրի, երկրորդ հերթին լինի սիրված։ Երևի թե դրանից երջանիկ բան լինել չի կարող։ Սերը, երազանքը տղամարդու համար։ Օրինակ, եթե չսիրի մարդ, երկար չսիրի, նա չի կարող սենց բան ստեղծի, ինչքան պետք է սեր ունենաս երկաթի հանդեպ, որ կարողանաս ստեղծես նմանատիպ ինչ-որ մի բան, շատ մեծ սեր է պետք։ Եվ այդ սերը, եվ այդ երանդը ուժ է տալի տղամարդուն, տղամարդը դրանով վերափորվում է, մի քանի անգամ ավելի շատ ուժեղանում է։